Crystal Line, Am of Jur, Patma Kanah Puritz. Սա պետք է վերանա, սա պետություն է, մեր պետականության հիմքերը պետք է լինեն շատ ամուր, պետություն, թող տեսնեն այլ պետություններ, ոնց են գոյատևել հազարամյակներ. Բայց վրդովվել էին հասարակություններ. Լսեք, վրդովվել էին, որովհետև ես Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքերը, ես խնդրում եմ ձեզ, դրեք մի քանի անգամ նայեք նրա խոսքերը ազգային ժողովում, երբ որ պատասխանել է պատգամավորների հարցերին, մենք պետք է ամուր պետականություն ունենանք, ոչ մի ժամանակ չի եղել, որ միլիարդից ավել գումար պաուստներում ունենաս քո երկրի պաշտպանության համար, $50 միլիոն համար աղաչում էին, Ինչ են ուզում ես երկրից, մի միլիարդ ու կես փողը հավաքվել, ինչ են ուզում, 50 միլիոնի համար լացում էին, գոռում էին, կծում էին, խափում էին, որ պետություն ստեղծեին, որ մի զենք առնեին, սա է պետությունը, միլիարդներ ենք հավաքելու, բայց չենք կռվելու, ուժեղ ենք ընկնելու, որովհետև պետք է զենք ունենաս, որ քեզ հետ չկռվեն, Պետք է գումար ունենաս, որ քեզ հետ չկռվեն. Սա է իրականությունը. Մնացածը գնացեք նայեք ով ում ա լսում. Իսկ հարց եմ տալիս. Երբ որ հարցակում էին Փաշինյանի վրա, պաշտպանության նախարարի վրա, հարց եմ ձեզ տալիս. Ինձ վրա պատճառը գիտեիք, որ թուլացնեին իշխանությունը.